Ազգային ժողովի առաջիկա նիստում երկրորդ ընթերցմամբ ընդունվելու դեպքում այլևս կարգելվի տոտալիզատորների, շահումով խաղերի կազմակերպիչների և նմանատիպ այլ սուբյեկտների հաշիվներին դրամական միջոցներ մուտքագրել և ելքագրել կանխիկ եղանակով։ Այդ փոխանցումները հնարավոր կլինի իրականացնել բացառապես բանկային հաշիվների միջոցով։ Խոսքը շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի և խաղատների մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին է։ Նախագծի համահեղինակ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանը ընդգծեց. Սույն փոփոխությունների նպատակը խաղամոլության դեմ պայքարն է։ Մենք համարում ենք, որ խաղադրույքները, գեմբլինգը, այսպես անվանենք, հա, բուքմեյքերական այդ գործունեությունը չարիք է մեծ հաշվով դարձել մեր բնակչության համար, և մենք հետևողական քայլեր ենք իրականացնելու, որպեսզի խաղալը Հայաստանում դառնա դժվար, խաղալը Հայաստանում դառնա ոչ գրավիչ, և խաղալը Հայաստանում դառնա նաև խնդիրներ հարուցող պրոցես։ Այս օրենքի նախագծի ընդունումից հետո խաղալը դառնա 100% անկանխիկ, բանկերը տեսնելու են ով է խաղում, ով չի խաղում։ Իսկ դա այսօր ես այսպեսի պրակտիկայում այսպեսի բան ասեմ, ավելի լավ է մարդը ունենա անհուսալի վարք, քան թե խաղացող լինի, այսպես ասենք։ Այսօր բուքմեյքերական գրասենյակների հետ, խաղերի հետ կապված մարդկանց ուղղակի ոչ մեկին վարք չեն տալիս, կամ տալիս են շատ, այսպես ասած, այսինքն դու պետք է ունենաս, չգիտեմ, մի 2 միլիոն դրամով աշխատավարձ, հա, կամ օրինակ 1 միլիոն աշխատավարձ, հետը կարող 50 հազարի խաղած նոր կարողանան տալ։ Այսինքն պրակտիկան այնպեսին է, որ մարդը, որ այս սրա մեջ ներգրավված է, ինքը վարկեր չի կարողանում ստանալ, և սա բեզնոս ուշացնել մեր քաղաքացիների, որ վաղը մյուս օր այդպիսի պրոբլեմներ չունենան։ Ըստ տարբեր տվյալների ու վերլուծությունների, Հայաստանում տարեկան կատարվում է ավելի քան 1 միլիարդ դոլարի խաղադրույք։ Պատգամավորի պնդմամբ հետս հետ է ավելանում է նաև խաղամոլությամբ տարապող քաղաքացիների թիվը, ընդ որում նաև սոցիալապես անապահով խավի մեջ, որը մի կողմից պետությունից նպաստ է ստանում, սակայն մյուս կողմից այդ գումարը վատնում է խաղադրույքներ կատարելու վրա։ Շատ ուշադիր հետևելու ենք, տեսնենք, թե ովքեր են խաղում և ինչ են խաղում։ Օրինակ, կարող է այնպես ստացվելու, որ պետությունը, օրինակ, նպաստ է տալիս որևէ քաղաքացու 30-35 հազար դրամ, բայց օրինակ այդ քաղաքացին այդ նույն բանկային հաշվով օրինակ 100 000 դրամ խաղում է, դա նշանակում է, որ ինքը չի ստանալու նպաստ, որովհետև չի կարա քաղաքացին պետությունից ստանա 30-35 000 դրամ նպաստ, բայց գնա օրինակ 50 000 դրամ կամ թեկուզ 35 000 դրամ խաղա, նշանակում է ինքը այդ նպաստի կարիքը չունի։ Նախագծի քննարկման ժամանակ ֆինանսների փոխնախարար Արմեն Հայրապետյանն էլ իր հերթին նկատեց, որ Հայաստանում աստիճանաբար զարգանում է անկանխիկ վճարումների մշակույթը, իսկ անկանխիկ գործառնությունները անխափան, պարզ և արագ կատարելու համար պետությունը իրականացնում է օրենսդրական, ենթակառուցվածքային և կրթական անհրաժեշտ բոլոր քայլերը։ Փոխնախարարի խոսքով կառավարությունը ևս պետք է պայքարի խաղամոլության դեմ։ Այսպիսի և բազում այլ փոփոխությունների միջոցով դժվարություններ ստեղծելով այդպիսի քաղաքացիների համար, որպեսզի խաղալը նրանց համար այլևս դառնա ոչ գրավիչ։ Հայրապետյանի տեղեկացմամբ կառավարությունը նախագծին տվել է դրական եզրակացություն, առաջարկելով մի քանի տեխնիկական փոփոխություն, որոնք ընդունվել են։ Ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի այսօրվա նիստում ձայների մեծամասնությամբ նախագիծը ընդունվեց։ Առաջիկա լիագումար նիստում այն կանցնի նաև երկրորդ ընթերցում։ Ձյանադավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։